Jetzt denken wir, wenn wir Bett haben, dauert dann sonst viel Zeit um in die Glanze. Jetzt denken wir, wenn wir Արգելի մենք հիմա քրեական ենք կատարում, ձեզ կգրանցեք, ուստեք մասնակցեք քրեական։ Ես 10-ը ստեղմանալու եմ, դրան դա հավատը։ Մենք ապտի գրանցում ենք, ուրմա պետք է գրանցեք, հիմա մենք էլ ուղղությամբ չի գրանցում, ասարեցի գրանցեք։ Ես կարող եմ հիմա գրանցել, ես ապսենք քանիտեր մոտ գրանցել։